Այժմ գտնվում են Կերեբունու վարչական տարածքում, այստեղ ոստիկանները իրականացնում են ուժեղացված ծառայություն։ Մոտ 1 ժամ առաջ մենք գտնվում էինք, այսպես ասած, գումի շուկայում, որտեղ էլ ծննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի մասնագետները կատարում էին մշտադիտարկումներ դարձյալ պարետատան ցուցումներով։ Նրանք հետևում էին, որ վաճառակետերում պահպանվեին այն բոլոր սանիտարահիգենիկ նորմերը, ինչպես նաև պարետատան պահանջները։ Հայտնաբերվեցին մի շարք խախտումներ, ծննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի մասնագետները և ոստիկանության աշխատակիցները շարունակեցին արդեն իրենց մշտադիտարկումները իրականացնել այլ շուկաներում, իսկ մենք այժմ գտնվում ենք Էրեբունու վարչական շրջանում, ինչպես ասացի, այստեղ ոստիկանները ուժեղացված ծառայություն են իրականացնում վաղ առավոտից, հիմնականում հետևում են, որ երթևեկության մեջ գտնվող մեքենաներում պահպանվեն պարետատան ցուցումները, վարորդները և ուղևորները լինեն դիմակներով, հասարակական տրանսպորտի մեջ բոլորը կրեն դիմակներ, ձեռնոցներ։ Ես հիմա կմոտենամ ոստիկանության Երևան քաղաքի վարչության հասարակական կապի հասարակական ներողություն հասարակական կարգի ապահովման բաժնի տեսուչ պարոն Ղազարյանին և նա կմանրամասնի, թե վաղ առավոտից Էրեբունու այս շրջանում ինչպիսի աշխատանքներ են իրականացրել։ Պարոն Ղազարյան, ձեզ կխնդրեմ Շանթ Նյուզի հարցերին պատասխանել։ Վաղ առավոտից գտնվում եք այս տարածքում և տեղյակ ենք, որ Էրեբունու տարբեր հատվածներում ոստիկանությունը իրականացնում է ուժեղացված ծառայություն։ Շատ ճիշտ նկատեցիք, ոչ միայն Էրեբունի վարչական շրջանում, այլև քաղաքի այլ մասերում դիևս իրականացվում են։ Նշված հատվածը դուք հիմա տեսնում եք, որ ուժեղացված տարբերակով ծառայություն իրականացնում ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ուժեր կենտրոնացվել են տարբեր վայրերում քաղաքի և համապատասխան հսկողությունը իրականացնում պարետի որոշմամբ նորմերի պահպանման ուղղությամբ։ Մասնավորապես դուք գիտեք, որ պարտի որոշման համաձայն տրանսպորտային միջոցների մեջ, եթե վարորդից բացի այլ անձիկ կան, ապա և վարորդը և ուղևորները պարտավոր են կրեն դիմակներ, ինչպես նաև հասարակական տրանսպորտի մեջ պարտադիր պայմանը, որպեսզի ուղևորները և վարորդները ունենան կրեն և ձեռնոցներ և դիմակներ, իսկ թեթև մարդատար տաքսի ավտոմոբիլների մեջ դարձյալ ուղևորները և վարորդները պետք է կրեն դիմակներ և ձեռնոցներ, սակայն ի տարբերություն հանրային տրանսպորտի տաքսի մեքենայի մեջ վարորդի կողքին ուղևոր փոխադրելը արգելված է։ Մենք գիտենք, որ տուգանքի ենթարկվող քաղաքացին բերում է տարբեր պարզաբանումներ, պատճառաբանություններ, ասում, որ ընտանիքի անդամի հետ է եղել մեքենայում, ինչպես նաև հրաժարվում, ասում են, ինչպես կապացուցեք, ես եղել եմ դիմակով։ Նման դեպքերում ոստիկանությունը ինչ քայլեր է ձեռնարկում։ Նման դեպքերում ոստիկանությունը անպատասխան արձանագրման փաստը, այրավախախման փաստը արձանագրման նյութատեխնիկական միջոցներ ունի, որով արձանագրվում է, երևում է և ուղղակի տեսուչի տեսածել հիմք է, որպեսի արձանագրվի այդ փաստը։ Այլ պատճառաբանությունները, թե ընտանիքի անդամներ են, թե մերձավոր ազգականներ են, լինում են դեպքեր, որ ասեն նոր են տեստ հանձնել, սակայն պարետի որոշման համաձայն նշված նորմերի պահպանումը բացառություններ չի ճանաչում։ Այսինքն կապ չունի հարազատը թե հարազատը չէ, դու նոր ես տեստավորվել, առաքակիր ես թե ոչ, դա ընդհանրապես կապ չունի, պետք է կրեն բոլոր դիմակներ։ Շնորհակալություն, Շանթ Նյուզի հարցերին պատասխանում էր հասարակական կարգի ապահովման բաժնի տեսուչ պարոն Ղազարյանը։